Դարձյալ ապրիլ ամիսն է, դարձյալ Հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման բանաձևերն առաջարկվում եւ քննարկվում Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսից մինչեւ Իտալիայի խորհրդարան։ Այս բանաձևերի շարքում հատկանշական է այսօր Բրյուսելում Եվրոխորհրդարանի շենքում գումարված աշխարհի մոտ 100 երկրներից ավելի քան 110 կուսակցություններ համախմբող կենտրոնամետ դեմոկրատների միջազգայնական կազմակերպության վարչության ընդունած բանաձևը, որն առաջարկվել է կազմակերպության անդամ Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից։ Բանաձևը հանգամանորեն ներկայացնում է Հայոց ցեղասպանության ճանաչման, դատապարտման եւ հետևանքների վերացման խնդիրը եւ համահունչ է 2015 թվականի հունվարին Երևանում հրապարակված համահայկական հռչակագրի դրույթներին, բանաձևում անդրադարձ կա ցեղասպանության համար Թուրքիայի պատասխանատվության խնդրին, փաստաթղթով աջակցություն է հայտնվում Թուրքիայի հասարակության այն հատվածին, որը Թուրքիայի պետության քաղաքականությունից տարբեր դրական դիրքորոշում ունի հարցի նկատմամբ։ Հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման այսօրվա բանաձևը կարծում եմ պետական ու ազգային կարևորության է, որովհետև այն կառույցը, որ դա ընդունել է, համաշխարհային ամենախոշոր քաղաքական ընտանիքներից մեկն է, միավորում է մոտ 100 կուսակցություններ տարբեր մայրցամաքներից։ Բանաձևը նաև իր հարգանքն է մատուցում Հայոց ցեղասպանության զոհերին, ինչպես նաև նույն Թուրքիայի կողմից ցեղասպանության ենթարկված Պոնտոսցի հույներին եւ ասորիներին։ Աջակցություն հայտնելով հայ ժողովրդի պատմական արդարության վերականգնման պայքարին, կենտրոնամետ դեմոկրատների միջազգայնականը կոչ է անում Թուրքիայի իշխանություններին փոխելու իրենց ժխտողական քաղաքականությունը եւ դիմում է աշխարհի տարբեր կազմակերպություններին աջակցելու հայ ժողովրդի պայքարին։ Շատ հատկանշական է, որ կուսակցությունների այս մեծ միջազգային միությունն առաջին անգամ միաձայն ընդունեց Հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձև։ Կարծում եմ, սա շատ կարևոր փաստ է։ Այս բանաձևը հերթական անգամ ընդլայնեց Հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման աշխարհագրությունը։ Հանրապետական կուսակցությունը մեկ սանդղակ եւս բարձրացավ, դառնալով կառույցի լիիրավ անդամ, իսկ Ալիևի նոր Ադրբեջան կուսակցության հայտը մերժվել է, շարունակելու է դիտորդի կարգավիճակում անդամ լինել։ Լիլիթ Գասպարյան, Գագիկ Նահապետյան, Լուրեր, Բրյուսել։